Խաղաթաքստոց համար 3-ը պատրաստ է։ Բոլոր պահապաններին եւ նրանց ընկերներին հրավիրում ենք մասնակցելու Պարավակար գյուղի խաղաթաքստոցի բացմանը։ Օրեր առաջ պահապան հիմնադրամի Facebook-յան էջում տեղադրված այս ազդագիրը ուրախ իրարանցում առաջացրեց թիմակիցների շրջանում։ Մեծ ոգևորությամբ հյուրերին դիմավորեցին նաև Պարավակարի դպրոցում, որտեղ տեղակայված է հերթական խաղաթաքստոցը։ Պարավակարը ինձ համար հաղթաթուղթ է դարձել, ինչ է։ Որտեղ անընդհատ խոսում են, որ դպրոցները այս են, այն են, 5 են մնացել, 10 են մնացել, ու անընդհատ դրա մասին են խոսում։ Երբ լսեցի ինքը ԿԳԲԿ-ի, երբ լսեցի, որ առաջի դասան 20-ին դաշակերտ անդունվել Պարավակ, ասում ինչու սրա մասին չեք խոսում։ Ինչու չեք խոսում սրա մասին, որովհետև ինչու պետք է մեր կյանքը անընդհատ, գիտենք, որ դժվարություն ենք, բայց ինչու պետք է մեր աչքը անընդհատ այդ դժվարությունները մտցնել։ 2016-ին, երբ ապրիլյան քարորիա պատերազմի ժամանակ ադրբեջանական հարձակման ենթարկվեց Թալիչ գյուղը, պահապան հիմնադրամի նախաձեռնող խումբը մասնագիտությամբ հոգեբան Ինգա Հարությունյանի գլխավորությամբ սկսեց ճանապարհներ փնտրել Ադրբեջանի սահմանակից հայաստանյան գյուղերում ապրող շուրջ 10,000 երեխաներին նման իրավիճակներում անվտանգ տեղ հատկացնելու ուղղությամբ։ Ոչ վաղ անցյալում էր, երբ որ գյուղը հետակոծվում էր եւ ընդամենը դպրոցից մի քանի մետր այն կողմ ականանետը պայթեց, դպրոցից ներքև դժբախտաբար կին զոհվեց, այսինքն այնպիսի քրախային իրավիճակ է, որ անկախատեսիլ է, եւ մենք պետք է դրան պատրաստ լինենք։ 200-ական դրամ հանգանակությամբ սահմանամերձ 15 գյուղերում ապաստարաններ կառուցելու գաղափարը շատերին անիրական թվաց, սակայն մեկնարկը տրված էր։ Սրճարաններում եւ ռեստորաններում տեղադրված ստուփերում հանգանակված միջոցներով, նաեւ առանձին կազմակերպությունների ներդրումներով կառուցվեցին ներքին կարմիր աղբյուր Մովսես գյուղերի, այսօր նաեւ Պարավակարի խաղաթաքստոցները։ Մեր այս թաքստոցի գումարները հավաքվել են խաղաթաքստոց ծրագրի արդյունքում, որը կազմակերպել ենք Երևանում եւ Դիլիջան քաղաքներում, որի միացել են մեր ընկերները 35 կաֆե կամ ռեստորանների եւ խանութների տերերը եւ իրենց հաճախորդները, ամեն մեկը 200 դրամից սկսած նվիրաբերություն են արել, ամեն մի նվիրաբերությունը այստեղ նկարի վրա պատկերված կտորներից մեկի գինն է, որը փաստորեն օգնեց, որ մենք արդեն 3-րդ թաքստոցը կարողանանք նորոգել եւ կահավորել, ինչպես որ տեսնում եք։ Խաղաթաքստոցները տեղակայված են գյուղի դպրոցներում կամ մանկապարտեզներում։ Մեղմելու համար երեխաների հոգեկան սթրեսը թաքստոցներում գտնվելու ժամանակ, դրանք կահավորված են հեռուստացույցով, սառնարանով, էլեկտրական գեներատորով, խաղալիքներով եւ մանկական գունեղ կահույքով։ Պարավակար գյուղը 3 կողմից հարևան է ադրբեջանական գյուղերին։ Ներկաները միաձայն նույն բանն են երազում. երբեք առիթ չլինի օգտագործելու այս տարածքը։ Բայց ուրախ եմ, որ առիթի դեպքում գոնե երեխաների համար անվտանգ մի կացարան ունեն։ Լիաննա Չիչակյան, Լիլիթ Յոլչյան, Եկեղեցական կյանք։